Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը լուսանկարներ է հրապարակել Նախիջևանի առանձին համազորային բանակի և Թուրքիայի զինված ուժերի միջև հունիսի 21-ից 23-ն անցկացված մարտական վարժանքներից։ Կադրերում երևում է, որ Ադրբեջանը Արցախյան պատերազմից հետո մեզ արդեն հայտնի դարձած Բայրակթար TB2 տեսակի անոթաչու է տեղակայել Նախիջևանի իր աերոդրոմում։ Ըստ ռազմինֆոյի վերլուծության հնարավոր չէ պնդել, որ վարժանքների ընթացքում երևացող 4 միավոր Բայրակթար անոթաչու թռչող սարքերը մշտապես կտեղակայվեն Նախիջևանում, բայց այնուամենայնիվ, հաշվի առնելով Ադրբեջանում ավիաբազաների և ցատկահարթակների զարգացման ցանցն ըստ անհրաժեշտության, օպերատիվ կերպով Ադրբեջանի բանակն այս անօթաչու թռչող սարքերը կարող է շահագործել նաև երկրի տարբեր մասերից։ Ռազմական փորձագետ թուրքագետ Կարեն Հովանիսյանը կարծում է, որ Ադրբեջանի ու Թուրքիայի բոլոր քայլերը խոսում են այն մասին, որ փորձելու են երկաթե բռունցք ցույց տալ Հայաստանին։ Ադրբեջանը որքան է որ տարօրինակ տարածում է պատերազմի և Ադրբեջանի բոլոր գործողությունները և Թուրքիայի բոլոր գործողությունները տանում են նրան, որ նրանք պատրաստվում են պատերազմի և ընդհանրապես նոյեմբերի 10-ի փաստաթղթի ստորագրումը բացառապես կարծես թե վերաբերվում էր Հայաստանի Հանրապետությանը և ոչ Ադրբեջանի Հանրապետությանը, և այդ դեպքում մենք հետագա բոլոր գործողությունները սկսած զորավարժություններից վերջացրած մոտի զորամասերի կառուցումով և Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքներ բուժումով փաստում է նրա մասին, որ Ադրբեջանը պատրաստվում է պատերազմի, և սա ևս մեկ անգամ Բայրակթարները նկատում են ապացուցումը, որ սա իրականություն է, և նրանք նտադիր են այսպես երկաթե բռունցքով հարցերը լուծելու, իդեպ պետք է ասեմ, որ երկաթե բռունցքի այդ հուշարձանն է վերջերս տեղակայվեց նաև Հադրութում։ Կարծում եք Նախիջևանի կողմից գործողություններ կկատարի ադրբեջանական կողմը։ Ոչ թե Նախիջևանի կողմից գործողություններ, այլ կարող է չի բացառվում, որ Նախիջևանի կողմից պարզապես օժանդակ գործողություններ կարող են սկսվել։ Դեռ մայիսին ադրբեջանական կողմը զորավարժություններ էր սկսել, որոնցում ներգրավված էին մինչև 15,000 զինվորականներ, մինչև 30 տանկեր ու զրահամեքենաներ, տարբեր տրամաչափի 400 հրթիռային ու հրետանային մարտկոցներ, համազարգային կրակի ռեակտիվ համակարգեր, 50 միավոր ռազմական ավիացիա ու անօթաչու թռչող սարքեր։ Այս շրջանում նաև Ադրբեջանի օդուժը, այդ թվում ռազմական օդանավերը, Բայրակթար և այլ տեսակի անօթաչու թռչող սարքերը սկսել էին ուսումնավարժական թռիչքներ կատարել։